Երեք Արցախցի ծայրահեղ ցանը վիճակում է եւ նրանց շտաբ պետք է տեղափոխել Երևանը, ազանգել է Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի տնօրեն Մհեր Մուսայելյանը, հրապարակելով արհեստական շնչառության սարքին միացված արցախցիների լուսանկարները, նրանց տվյալները։ Եվս երկու հիվանդ ցաներ վիճակում են եւ շտաբ հետազոտության կարիք կա մայրաքաղաքի հիվանդանոցներում։ Հայլուրի հետ զրույցում Մուսայելյանը ասել է, որ հիվանդների կյանքին վտանգ է սպառնում, տնօրենը նաեւ հայտնել է, որ թեև այս պահին դեղորայքի խնդիր չունեն, պաշարները, մոտորերը կարող են սպառվել։ Երկու ռեանիմացիայի ծայրահեղեն, հիմա շտաբ կարիքը ինքը ստաբիլ վիճակում է, երեք կարող անգիոգրաֆիա են կարել, ինքը ցուցում ունի գնա շտաբ սրտի վիրահատության, որ առաջ պետք է գնա վիրահատության սրտի, բավականին կար ժամկետում էլի ցուցում են դրել, ուզում ենք այսօր ճիշտ ասած երեք միջով ճանապարհը պատկանել, մենք այսօր պետք է ուղարկենք իրան, որ կա դեռ արդեն գնա վիրահատության։